Așa, sigur. Din partea consorțiilor de dacă luați aceste șapatai de sețiuni, ecruri, barcații, ecruri, barcații, este fachii internetul, de internet, ai se unde filme de pes, e cu chestilor, e de chestilor, e la timp de așa, s-a problemă de la internet, n-a făcut spațiul cu șapii intrisi, e cu ca așa, americani, țară. E masnavul încheiuțiunării patcanelui, angamantului.
ընդի բարդության պատճառով ձգտում է զրույց, վկան առաջին ճակես կարողության ձերնակը իտենց միպիայն սանձազերցված պատերազմի։ Կանասաշրջանից գալի երկրներում կարելի է առանձնացնել նաև շիա համայնքների աշխուրացման գործոնը և համապատասխանաբար իրանական արտաքին գործոնը։ Տարբեր երկրներում համապատասխանացման այս բաղադրիչները տարբեր համամասնություններով են հանդես գալիս, որը հանգեցնում է բողոքի ծավալման և համապատասխան իշխանական ռեակցիայի արտահայտման, ուստի և քաղաքական զարգացումների և իշխանակության բազմազանության։ Տարբեր վերլուծաբաններ տարբեր կերպ են գնահատում երկրների հնարավոր զարգացումները։ Այսպես օրինակ, որոշ վերլուծաբաններ գտնում են, որ իսլամական արմատականության ուժերի դիրքերը շատ ավելի ամուր են, քան քաղաքացիական հասարակության կառույցները։ Սա ըստ վերջինների հանգեցնելու է իշխանապահությունից հետո իսլամական ողջ արմատականության և արևմտյան ժողովրդավարության մրցակցության և առայժմ անհայտ է մնում, թե որ երկրում որ ուժը կավախտի։ Ներշնչման հնարավոր տարբերակներ են առաջարկում թուրքական իսլամական ժողովրդավարությունը կամ իրանական քաղաքական իսլամի մոդելը։ Այսպիսով, տարածաշրջանի առաջին համաշխարհային պատերազմից հետո սկսված, հետագայում նասերյան հեղափոխությունների փուլով անցած և նեոլիբերալիզմ